Amzam yes, եւ այստեղ գտան մի քանի հոգի, գտնաբացություն, որ Թիմեսի Եվրոդադարանը, Մարդու իրավունքներու դադարանը, 30 ավել բողոքները սրգեցին, եւ դիմասեք մեկ բան հարգելիներս, Եվրոդադարանը անմիջապես ընդունել է մեր բողոքները, ընդհանրապես այդպես բան չկա, կնշանակել, որ որևէ ձևով լծակներ ունենք մեզի պաշտպանելու համար, մենք աշխատելու համար. Եվ այդ ամեն ինչ մենք պետք է այդպես արվենք, որպեսզի միասնական լինենք. Ասենք թե եթե ես միազորություն ունեմ ձեր իրավունքները պաշտպանելու համար, ես ուրիշ բան չեմ ուզել, հիմա գտնանք մենք հասկանալ որևէ չափով ինչ ուզենք. Արցախի կողմեն, Արցախի ցայնը պետք է ունենանք. Ձեր ցայնը մենք պետք է լսենք, մենք գիտենք ինչ անցել եք, ինչ որ դուք անցել եք, մենք ալ անցել ենք. Նշանակ է, որ Արցախի հայությունը ինքը իրավունք ունի և նորմալ է մեզի համար, որ ինքը իրեն ինքնակազմակերպի իր տարածքում, որպես Հայաստան պետության շարունակական պետության, մենք խնդիր չունենք ճանաչել Արցախի հայության ինքնավորոշման իրավունքը. Որովհետև Արցախը գտնվի իր տարածքի, Արցախի հայությունը գտնվի իր տարածքի վրա, եւ իր իրավունքն է իրեն կարգավորելու։ Որովհետև դուք գերունական փոքրամասնություն չէ, դուք գրնակ ապացուցել 10,000 տարի պատմություն անկիստ ձևով, եւ ես գուզեմ օգնել ձեզ այդ կողմեն, դեր դադարանում ես ձեզ ներկայացնեցի որպես բնիկ, ես չի ներկայացնեցի որպես գերունական փոքրամասնություն։ Անում որ ուզեն փակել Արցախի գյանքը, կամ անում որ կմտածեն, որ գտան փակել Արցախի գյանքը, անում շատ վստահանում են։ Արցախի գյանքը ունի այսօր տարբեր վիճակներ, ունի տարբեր ճանապարհներ, փողություններ, Արցախի գյանքը կշարունակվի, Ադրբեջանը ինչ որ կորոշե այսօր մեր անդեմ, այստեղ է այդ ցեղասպանությունը, որ կատարվել է, այդ նույն անցակոզը պիտի ինձի բացատրե, ինչպես ես պետք է բարեմ ինձի, այդպես բան չի կա, այդ անցակոզը պիտի պատասխանը, շնորհակալություն ձեզ, եթե հարցեր եք դնում, պատրաստեմ պատասխանել։ Ես հիմա կուզեի խոսքը տալ պարոն Աշոտ Հարությունյանին և հետո էստեղ ներկաներին, նու պարոն Աշոտ Հարությունյանը, քանի որ ինքը արդեն էստեղ ներկայացնում Արցախա հայության հիմնական շահերը, մեր Շուշիի հայության։ Էստեղ Աշկի Ծակովան սկացրի, պաստորեն ստացվում է, որ 11 ընտանիքի է էստեղ հետաքրում, ապագան իրենց, մնացածները էլի ինչպես միշտ պատրաստում են մենակ օգտվել այդ մարդկանց պայքարի արդյունքներից, մենք դա նոր չէ, որ տեսնում ենք, 88-ից վեր այդպես է։ Կռվողը գնում կռվում է, օգտվողը օգտվում է, բայց դա մենք անում ենք հայրենիքի համար։ Իհարկե, այն, որ այստեղ ներկաները և ոչ ոք համաձայն չէ, ինչ որ մի մարդ ինքնական որոշում ունի Արցախի ողջ ժողովրդի անունից ընդունված սահմանադրության դեմ, և նույնիսկ ինքը իրավունք չունի նման որոշում ընդունելու, որտեղ դա ըստ Արցախի սահմանադրության պետք է դրվի համաժողովրդական քննարկման։ Կարծում եմ, թե մենք որպես շուշեցիներ երախտապարտ ենք ձեզ, պարոն Աբրամյան, որ հազն առակ պաշտպանել մեր շահերը Եվրոդադարանում, և ուրախալի է այսօրվա ձեր հայտնաստիվը, դա նշանակում է Ադրբեջանը կունենա շատ լուրջ պրոբլեմներ, եթե արդեն 30 դատական գործ գնում է իրա դեմ, դա արդեն հաղթանակ է մեզ համար, անկախ նրա այդ ելքից նույնիսկ, ես կասեի։ Բայց ես համոզված եմ, որ Աստված մեզ հետ է, արդարությունը մեզ հետ է, և մենք հաղթելու ենք այդ պրոցեդուրայում, և դրանով սկսվում է նաև մեր ընդհանուր պայքարը, մեր կորուստված հայրենիքը հետ բերելու համար։ Իհարկե, այստեղ այս փոքրիկ խմբով չէ, որ որոշում պիտի ընդունենք, հետո ինչ ենք անելու։ Ես հույս ունեմ, որ երբ որ դուք գաք այստեղ, մենք ավելի
այսպես ասած փակ դռների հետևում կկարողանան քննարկել հարցեր, որոնք մենք չենք կարող հիմա բարձրաձայնել այստեղ։ Բոլորս նույնպես եմ ասում, ոգևորված ենք ձեր այդ աննկում պայքարով, որ դուք տանում եք մեր շահերը եվրո դատարանում պաշտպանելու համար, և ես կարծում եմ, որ մենք իզորու ենք, լիազորված ենք արցախահայության արդեն անունից, ձեզ մի անգամ ևս հորդորելու, որ այդպես էլ ավելի եռանդով շարունակեք պայքարել արցախահայության իրավունքների համար, և հաստատակամ իմացեք, որ ողջամիտ ցանկացած արցախցի, որ դեռ չի կորցրել իր ողջամիտությունը, ձեզ հետ է և ձեր թիկունքին կանաձը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Արցախի հայ բնակչությունը իր ինքնորոշման իրավունքի հաստատման ուղղությամբ կատարել է այնպիսի մնայուն քայլեր, որոնք և ընդունել է իրավաքաղաքական այնպիսի հանրահայտ ակտեր, որոնց ուրեմն թե նշանակությունը, թե ուժը երբևէ չեն գործվել, որովհետև 91 թվականի դեկտեմբերի 10-ին անկախության հանրաքվեի մասին է խոսքը, երբ մեր բնակչության ճնշող մեծամասնությունը 98%-ից ավելին կողմ է քվեարկել Արցախի անկախությանը, որը իհարկե պայմանավորված է ԽՍՀՄ փլուզմամբ և Ադրբեջանի կողմից ԽՍՀՄ կազմից դուրս գալով գործընթացների հետ։ Արցախ ասելով մենք հասկանում ենք մեծ հայքի 15 նահանգներից մեկը, և դրանով փաստվում է Արցախի ժողովրդի ստրատեգիական նպատակը մեկ միասնական պետության մեծ հայքի կազմում Արցախը ընդգրկելու տեսլականը, հեռանկարը, որին առայսօր կարծում եմ բոլորս էլ հավատում ենք, և մեզ ապրեցնող այսօր, մեր պայքարին մղում հաղորդող այսօր հենց այդ վեհ գաղափարն է։ Ինչպես ներկայացրել է Մհեր Արությունյանը և Աշոտ Հարությունյանը, մենք բոլորս էլ չկա նման արցախցի, որ համամիտ չլինի այն արտահայտությանը, որ Արցախը լքվել է մահվան սպառնալիքի, ինչու ոչ ցեղասպանության սպառնալիքի տակ, ու էլի ես միանում եմ իմ հայրենակիցների ազածներին, ու էլի բոլորի կողմից այդ հորդորը, որպեսզի հանգային դատարան բոլոր դատական ատյաններում հնչեցվի ցեղասպանության վտանգի սպառնալիքի ներքո լքված արցախցիների մասին։ Ուրեմն իրավաբանության մեջ կա այսպիսի գաղափար, կա ուղղակի հանցագործություն և անուղղակի հանցագործություն, որը տանում է, ասենք, կարող է նաև մահվան երգով ավարտել այդ անուղղակի հանցագործությունը։ 9 ամսվա շրջափակումը դա անուղղակի ցեղասպանություն է Արցախի ժողովրդի նկատմամբ, անուղղակի, որը տվեց շատ կորուստներ, որի արդյունքում արցախցին ունեցավ շատ մարդկային զոհեր։ Այնտեղ չեմ ասում տարբեր իրավունքների մասին, կրթական իրավունքի, տեղաշարժման իրավունքի, մշակութային արժեքների չփվելու իրավունքի, բոլոր իրավունքների կորսում էր, մարդկային հիվանդությունների արդյունքում եղած զոհերի, չգիտեմ, սովամահ լինելու արդյունքում, երեխաներին թողած կնոջը երեխաների պահելու համար գնացած ինչ-որտեղ օգնություն փնտրելու և երեխաներին կորչած կնոջ, կորուստ էր, շատ-շատ մարդկային զոհեր էր, այսինքն ոչ թե ցեղասպանության սպառնալիքի, այլ այդ ցեղասպանությունը արդեն իրագործվում է, և սա պետք է նշվի օրով, ժամով, սկսված շրջափակումով և իբրև թե ավարտված շրջափակումով, այդ ժամանակահատվածը ինքը արդեն ցեղասպանություն էր։ Երիտասարդ օրիորդ, որ գուզի խոսենա, հանդրախանում է ներկայացիք աչիտան։ Ալեքսանյան Մարիա, ծանկանում եմ շնորհակալություն հայտնել ձեր կատարած մեծ աշխատանքի համար, որ աջակցում եք արցախահայությանը, արցախահայ երիտասարդները ևս
չեն ցանկանում հանձնվել այսքան շուտ, քանի որ չեն կարող մոռանալ այս երեք կռիվների ընթացքում 16 թվականին սկսած ես շեշտեմ, որոնք որ ես տեսել եմ, այսքան երիտասարդ տղաների թափած արյունը, ինչ որ ասված արտահայտության համար, որի փր Արցախը արդեն Ադրբեջանի Հանրապետություն է համարվում, քան հեշտ հանձնվենք ու մոռանանք այդ արյունը, որը որ թափվել է թողատարածքի համար, ու շատ տղաները, ծնողները հիմա այդ հնարավորությունը չունեն գոնե իրենց զավակների գերեզմաններն այցելելու, չի կարելի այդ ամեն ինչը այդքան շուտ մոռանալ ու ինչ որ արտահայտության համար ասել, որ մենք վերջ, մենք դրան համակերպվում ենք, համաձայնվում ենք ու իրոք Արցախը Ադրբեջան ենք համարում, քանի որ այդ չի եղել երբեք ու չի կարող լինել հիմա։ Հիմա ես ցանկանում եմ ասել, որ Արցախի երիտասարդները ևս աջակցում են ձեզ, ձեր նպատակներին ու չգիտեմ ինչքանով այդ հաջողվում, բայց ձեր բոլոր այդ գործողությունները, որոնք որ կատարում եք, մենք ուզում ենք դրա համար ձեր շնորհակալություն հայտնել։ Չգիտեմ, ուսամ, այո, ակտիվորեն մասնակցել ու ուսամ այդ ամեն ինչը ինչ որ միտեղ արդյունք է ունենալու ու իզուր չի կորելու ձեր կատարած բոլոր ջանքերը։ Շատ շնորհակալություն ձեզ դրա համար։ Ես կուզեի ընդամենը ավելացնել, որ մեր բոլորիս կատարած աշխատանքները, մենակ մերը չէ, մենք պիտի միասին առաջ գնանք։ Մենք ենք շնորհակալ, որ դուք ներկա եք այսօր։